ունենք առանձին սենյակ հենց շնորհակալություն որպես Aqua Federation-ի եւ մենք դա այդպես էլ անվանակոչել ենք։ Արդեն 1 տարի Գորիսի Impact Hub-ը Սյունիքում զարգացնում է սոցիալական ձեռնարկատիրությունը։ Կենտրոնը իր շուրջն է համախմբել երիտասարդներին, ձեռներեցներին, մարզային միջավայրը ակտիվացնելու եւ զարգացնելու համար։ Մարզերում ընդհանրապես կա շատ կարևոր է աշխուժությունը ապահովել։ Եթե մարզում կա աշխուժություն, եթե կա կյանք, եթե կա նոր ինչ-որ ներդրումներ, դա նպաստում է նրան, որ մարտիրա մարզից դուրս չգալիս։ Զբաղվում ենք այն ինչով, որ մենք այստեղ կարող ենք անել, հիմնականում եթե գյուղատնտեսությունն է կամ ինչ-որ ուրիշ աշխատանք, ու մնանք հենց մեր միջավայրում, մնանք մեր մարզում եւ մարզերը ակտիվացնենք, ոչ թե լքենք։ Aqua Federation-ի աջակցությամբ բացված Impact Hub Գորիսը 3 կարևոր խնդիր է լուծում։ Կրթական բաղադրիչը աջակցում է սոցիալական ձեռներեցներին, համախմբում է մարզային երիտասարդությունը եւ դրամադրում co-working տարած բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են աշխատել ազատ միջավայրում։ Այս պահին ունենք ծրագիր կանանց ձեռնարկատիրության զարգացման համար Սյունիքում, որի շրջանակներում 15 նախաձեռնություն Սյունիքի ամենատարբեր անկյուններից ինկուբացիոն շրջան են անցնում իրենց գաղափարի վերջնականացման եւ արդեն մեկնարկի համար։ Մեզ համար առաջնային է կրթական կենտրոնացվածությունը եւ այն բիզնեսի պլանավորման եւ իրականացման համար կրթական դասընթացներն ու մենթորությունները, փորձագետների հետ հանդիպումները եւ իհարկե մասնագիտական ցանցը, որը մենք առաջարկում ենք։ Ձեռագործ շոկոլադներ, հատապտուղների արտադրություն, Սյունիք Games տեղի բարբարով սեղանի խաղեր։ Այս բոլոր նախաձեռնությունները պատկանում են Սյունիքի կանանց։ Այժմ նրանք Impact Hub-ում 9-ամսյա ինկուբացիոն շրջան են անցնում՝ մենթորություն եւ դասընթացներ բիզնեսը ճիշտ զարգացնելու համար։ Կանանց ձեռնարկատիրության ինկուբացիոն ծրագրի մեկնարկին քննարկում ենք արդյոք կարեկկա կանանց վրա կենտրոնանալու, թե չէ, որովհետև կանանց խթանման համար ծրագրերը բազմաթիվ են տարբեր կառույցների կողմից, բայց հասկացանք, որ երբ խոսում ենք արդեն գործող, կայուն եւ կայացած բիզնեսների մասին, կանայք այնտեղ չափազանց փոքր չափաբաժին ունեն։ Aqua Federation-ի գլխավոր տնօրենը ընդգծում է սահմանամերձ համայնքը զարգացնելու եւ ամրացնելու համար նման նախաձեռնությունները կարեւոր են, իսկ առանց կրթական բաղադրիչի որևէ բիզնես երկարակյաց չի կարող լինել։ Տարբեր երիտասարդական ծրագրեր է իրականացվում, որտեղ որ մարդիկ երիտասարդները, խմբերը կարողանում են իրենց ծրագրերը զարգացնելու աշխատատեղ ստեղծել Սյունիքի տարածաշրջանում, ինչպես նաև մնան Սյունիքում, այլ ոչ թե արտագաղթեն դեպի Երևան կամ ընդհանրապես Հայաստանից լքեն եւ գնան Հայաստանից դուրս։ Եվ դրա համար մեր համար կարևոր է ունենալ տարածք, վայր, միջավայր, որտեղ որ երիտասարդները իրենց ծրագրերը կարող են ծրագրի գաղափարից միջև իրականացում այս ամբողջ շղթան ստեղ իրան կարողանան իրականացնել։ Առանց Aqua Federation-ի երևի հնարավոր չէ լինի մենք այս տարածքը ունենայինք, եւ Aqua Federation-ի շատ մեծ աջակցությամբ մենք կարողացանք այս տարածքը այսպես նոր շունչ տալ եւ աշխատել որպես Impact Hub։ Հոկտեմբերին Գորիսի Impact Hub-ում կլինի Բերքի փառատոն, որտեղ կներկայացվի Սյունիքի տարբեր բնակավայրերի գյուղատնտեսական բարիքները։ Առաջիկայում էլ Գյումրիում կբացվի Impact Hub-ի 3-րդ մասնաճյուղը։